Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Հիշողության բեկորն է Ռայմոնդ Ռուբեն Բերբերյան, Շտեղան Եմրութ Լեռը, Սևրի Դաշնագիրը, Հաջողոթի պայքարին Թերզա Էջաշ Օթարությունյան, Արևմտյան Հայաստանը խոխերքը Անդրի Վերնոյ, հրատարակվալա Կոմիտասականի պարտիտուրնա Կլայվիրը, Թենիսիստուհի Էլինա Վանեցյանը Իրան առաջին հաղթանակն է տարել Հայաստանը դրոշի ներքո, բանաթակավորության Աննա Ռիգամրոսներամինը օշական խաշակ Սիրիկանյանը։ Վտարանդի մրմեց արևմտահայ ընտանիքի ամեն անդամ խոխեք ու թորներ թուրքական պետության մոտ տեսնում են այնինչ իրենց ցավա պատճառում, ոմանք ապստամբում են ու իրանք դույզն, մյուսնեն ավելի զսպուն, ամեն դեպքում հակված են խոհեմության ու իրավացին, պատմաբաննեն իրավացին, կրոնական ու քաղաքական գործիչնեն իրավացին, ու ես որպես երազող ու բանաստեղծ նույնպես իրավացին, բայց մենք սաղ գործալնք ածելի եզրին, հետապնդելով հազարավոր տարբեր նպատակներ, փորձել եմ ես ինքամ առանձին հաղթահարել 108 տարի առաջվա խիտ միգամուծությունը։ Մենք 108 տարի ապրանք աքսորում դեսպաների պես, առանց մեր արմատների ու մշակույթի պորտֆելի, բայց վաստակալանք սաղ աշխարհի հարգանքը, որպես ես յուրահատուկ աշխարհը մտած է մեր խնդրի մասին ու համերաշխենի մեր արդար պահանջներին հետ։ Թուրքական պետությունը ոչ միայն իրագործала ամոթալի ցեղասպանություն մեր ժողովրդի դեմ, այլև ջնջալա հայկականության հիշողությունը իրան բնակության մտքից չնայած վեր մունք այս տարածաշրջանի իսկական բնիկ ժողովուրդն ենք։ Չբավարարվելով 1.5 միլիոն հայերի կոտորածավ, թուրքական պետությունը գործան է մշակութային ցեղասպանություն, համակարգված ոչնչացնելը մեր ազգային ժառանգությունը։ Սոր թուրք երիտասարդ են տարակուսածում վերլուսումն հայերի մասին, ուրան գրեթե ճինանչում չեն հայերին ու մերժմն են գաղափարը վեր ուրան ստատիկնենա պապիկնեն մեծ մասամբ ցեղասպանության զոհեր են տարալ։ Ինչպես ասում են, չկա ավելի կույր մարդ, քան նա, ով օզում չտեսնա։ Սակայն թուրք երիտասարդ են վեճ թա օզում չն տեսնան, այլ կուրացալն։ Թուրքական պետությունը ժխտում է ուրան նողկալի անցյալը վխենալա վեր Իրան Երանան գնանա երկինքը, այդվում Իրան պաշտած ազգային հերոս Աթաթյուրք Մուստաֆա Քեմալի անպատվությունը։ Որոշ թորքեր վերտեղյական ցեղասպանության մասին ցինիկորեն պնդում են Աթաթյուրքը Թալիաթին Էնվերին ու ցեղասպանության մյուս մեղավորներին հանցագործածին են ճերմած, հետո լվացալած երկերը, որովհետև ուրիշ խնդիրն ունի շարունակել խեղաթյուրել պատմությունը։ Ես պահանջում եմ թուրքական պետությունը պատասխանատվության ենթարկվի մեր ընտանիքների նկատմամբ Իրան իրականացրած մարդկության դեմ ուղղված գործողություններին հետի։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանության ինչ պիտի անպատիժ մնա, թուրք ժողովուրդը պիտի վերականգնի իրան պատմական հիշողությունը, ճինանչի իրան իրական պատմությունը, այլ ոչ թե այն, ինչ իրան ներկայացրալ Ստամբուլի նա Անկարայի իշխանությունեն։ Իրանք պիտի գիտան վեր Արարատ Սուրբ Լեռը, ինչպես նաև Վաներզում Խարբեթ Բիթլիսի Գրանագեր Սեբաստիա Տրապիզոն հայկական 7 գավառներն վեր բռնազավթվալա թուրքական պետության կողմից հայերին պատկանում։ Իրանք պիտի գիտան վեր Նախիջևանը, Արցախը պատմականորեն պատկանում են Հայաստանին ու վեր խորթային վարչակարգի ամենազորությունը այդ տարածքն են պարգևատրալ Ադրբեջանին։ Իրականում Թուրքիան հայերին անազավթվալ վեր բնակվելիսն էլ է տարածաշրջանում ավելի քան 7000 տարի։ Իրանք պիտի հասկանան, որ իրանց թանգարանում ցուցադրված արվեստի գործերը թալանված են։ Այլ ազգերից վեր իրանց պալատն են կառուցվում հայերի կողմից, ներառյալ Սուրբ Սոֆիայի տաճարը ու իրանց ենթադրյալ եվրոպականացումը պարզապես էժանագին պարոդիա է։ Աշխարհի մնացած ազգերի մեջ որպես ինքնություն իրանց ճինաչում կախվածը հայերին անա։ Թուրքական պետությունը պիտի ընդունի վեր ռասաների գերակայությունը ոչ այլինչ է, քան միֆ, մի մարդոսպանությունը հանցագործությունը, իսկ 1.5 միլիոն մարդ ոչնչացում ցեղասպանություն, ոչ իր սաղ մարդկության դեմ։ Ռայմոնդ Ռուբեն Բերբերյան։ Նեմրութ Լեռը տուրիզմի տաղատարավերը գտնում Արևմտյան Հայաստանը Ադոյամա նահանգում ու հայտնի օրեն հետաքրքրաշարժ քանդակները։ Այս լեռը վերհայտնի է իրան պատմամշակութային հարստությամբ նաև կարևոր հնագիտական վայր է։ Լեռան գագաթին գտնվող հսկական արձանն պատկանում են Կոմագենեի հնագույն թագավորությանը։ Մեջտեղում հայ դիցարանի գլխավոր աստված Արամազդին արձանավերի մյուս անգյունը Արամազդի որդիների Միլինա Վահագինը, մյուս անգյունը Կոմագենե երկրի դիցուհու Անտիոքոս առաջինի արձանն են։ Թագավորը պատկերված է հայկական Տիգրանյան թագա Նեմրութ Լեռան Երան Կոմագենե Անտիոքոս առաջին Երևանդունի թագավորի կառուցած դամբարանաբլուր սրբավայրն է։ Հուշահամալիրը Յուրանից ներկայացնում է մոտ 50 մետր բարձրության մանրքարերը վարանդ շաղախի արհեստականորեն կառուցված բլուր վերին երկու կողմերում տեղադրված են, նույնակերպ արձանախմբեր վեր պատկերում են աստվածներին արքային ու ուրանախիներին։ Այն Յուրան ճարտարապետական բարդության մասնագետն համեմատում են եգիպտական բուրգերին հետ ու շատ գիտնական է համարում են հին աշխարհի 8-րդ հրաշալիքը։ Նեմրութ Լեռը ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկին մեջ է մտնում։
Севри Дашнагристора Гермен Харчор Серотаре Дарти Артивилет Зумханди Паниета Шушва Хайренакта Камиуциан Нахага Патмабан Ашот Харуциняна Харца Зурицата Алверин Бахтанайка Ацрала Варианте Цакете Нуган Хатакана Эскале Вурира Дарту Циан Веребеля. Барон Харуциян Дагацала Верес Нахадзернуцина Эака Нашана Куцинана Миджес Генхан Друцяна Умер Хайренаки Снейн Хишет Снери Мир Патмакан Ирявунктани У Севри Дашнагри Дери Масин Инкна Шалавер Севри Дашнагри Нерика Сашхара Калака Кампайманерим Каре Вератве Аздетик Пастатхти Уете Хайжаворто Унен уже разгенчанцун хамахамбатцун та амелакиле. Ашот Харуциян хордорала хайжаутин верчапез гиркенал Истанбулиц верим хайтмала верчинтайнен инкандгатала версеври дашнагире ворпес миджазгайне вакам пастатухт. Мецкале ворутунана мердзеркум умунг пити падрастинг ин пашпанелю хамапатасхан уже рухзор петутун уненали хедим. Харуциян наев ивилцара вермер таратасшаджанум тезе варазмакан хакамартутуснери хенара ворутуна паханжма сара ашкирафтаснел ираканутуна ухстак калера пайкарел межаути ирамук. Сарана ваша тарутсиния хоскира в севри дашнагири шарнаку мамунал мерязгайн гитакцян аранском вопес угэцюцю шаржич уж биде межоговорти верядзанунда. Карасну йод тарнова кинокарьера михрашали аркацаря линзети уез ирахтапартум саги марткан цвелизнет горцунара луинцес цралан хаджогучан Анри Верное искакан ануна Ашот Малакян цинвала хазайнер ксантвакани родосток хаакмо верегатума аремитян хаястан уран цинохнен пахалан хайрени кампарквелав османян кайсуручан платакны иян зевавурвас тезя Туркия ханрапетуцюм цва цалацан кнелиц хаака стацала тезя анун текир дах хетагайм Анри Верное дарала франсиям чинячвец кинорежиссер уран фильмере Ажана Цаланкани кинопаратони Васки Армавени Джоги у Американ Оскари Марцанакнери. Верное горцарал уран дарашаджани Мацагун Дерасанейн Хед, веренствуман Лер Энтони Куин, Юл Бриднер, Хенри Фонден, Жан Габену у Чарльз Бронсона. Иран верчин киножашхатанкнен Лер Майдик фильма, Ханрахайт Омар Шариф и Маснак Цямбу Паради, Погодстон Хенкер Уцнут фильма, Эрку фильмер Нель Химноватсен Лер Уран Мангуцян Хушеринья. Майдика Хайтния Ворпес, Хайри Демиля Канацва, Сегаспану Цямасин, Амена Лев Герар Вестакан Кинон. Еревана Хакапетани Нахадзерну Цямхара Таракавала Комитасакани Партитур на Клавире Вере Трамадрвелю Хастана Спирки Мушакутайн Газмаке Пусинин Ережештакану Арвести Школнерин Мангапатанекан Еркчахамберин Хайтман Хакапетана Мамуи Царайуцунис Хакапетана Дзактума Верес Нахадзерну Цуна Напасте Комитаси Ережештакан Жарангу Цямпа Памана Увера Кангадмана Искесара Таракуцунин Неравуцунин Тала Мушакутайну Картакан Газмаке Пусинин Авели Хору Усунасиелю Велюцер Комитасин Ережештуцуна Ниджацарму Нахатесу Мамецапесна Пастанев Хай Машакути Миджескен Джинешмана, Вере Артарас Фацайнен Комитаси Арвести Авиллайн Тарасман Бугнатман. Ксан Минтарикан Элинан Хахтанакавас Ксал Американ Цинцинадзиум Антацо Хуити Ей Хазар Мерцашара. Теннисисту Елина Аванесян Спортайн Хакаци Цину Русастани Цаястан Пхоляна Йета Перви Дюнюм Масна Ксал Миджезгай Мерцашари. Синсенари Опни Воракавар Манпулма Марзика Ирку Сетум Хахтал Американци Мерцак Цину Тюсеякал Езра Пакич. Воракавар Ма Езра Пакич Пулма Елина Хаганан Британаци Харье Дарди Нехет. Теннисисту Хин Амашхарайн Варганишм Збагетсма Хисну Террортага. Патмакан Ньютери Усумнасиро Хажак Сириканьяна Фейсбукян Уриан Эджимулу Санакарная Дирель Укиряла Ванита Каворучан Анарикам Рустыня Мина Арагатот Нимарзио Шакан Шенму Христос Сарач Инициотерон Дарель. Эджимана Кашаджанам Вель Ванита Каворучуна Ханди Санали Салер Тараца Шаджани Нашанакалис Кхакака Нуразмакан Ужа Амроца Каротвала Размаваракан Шанакуцуне Цохтехум Пашпанели Шаджака Тарац Ктена Вера Хазгели Каривор Уринен Ошакани Амроца Уриан Хазур Патерев Хист Амрацва Дзиркав Уриан Серкесель Анарик Пашпанакан Каруц. Сирели Харинакицнесорвати, Эсканах Нахатесал, Шнурак Алцун, Шадруциан, Эдипент Кацик.